Am varchapet, ies astegh voch miayn vorpes ankakh patgamavor em handes galis, aylev vorpes hanun hanrapetutyan kusaktsyan ghekavar marmi nerkayatsutsich yev mes boloris hetakrume te inchpes e iverchjo hangutsalutsvelu nerkhakhakan chknajama mer handipumnerum ies verahastatesi mer kusaktsyan dirkoroshuma vor yelkh artahert gortsentatsnern en artahert entrutyunern en yev lav e vor duk marti 1-i Հանրահավաքում վերահաստատեցիք հանձնարարությունը գնալու այդ ճանապարհով։ Ես ուզում եմ, որ դուք մասնավորեցնեք մի քանի կարևոր իրողություն, որ արեցիք հանրահավաքում։ Ասացիք, որ ըստեյության տպավորություն էր, որ նախագահի հետ հանդիպումից հետո որոշում կա օրենսդրական փոփոխություններով Որոշ լիազորություններ այս պահին փոխանցել նախագահին, կամ սխալ եմ հասկացել, հասկանանք ինչի մասին է խոսքը այս մասով։ Երկրորդ, արտահերտ ընտրությունները խորհրդարանական մոտավորապես երբ եք պատկերացնում, եւ արդյոք արդեն քաղաքական ուժերի հետ քննարկումներ սկսելու, այսպես կամ արդեն սկսել եք նաև ժամկետների վերաբերյալ պատկերացում ունեք թե ոչ։ Եվ երրորդ, սահմանադրական փոփոխությունները նախագահական կամ կիսանախագահական կառավարման համակարգի անցնելու վերաբերյալ մոտավորապես երբ եք պատկերացնում։ Դուք ասացիք աշնանը հոկտեմբերին, նոյեմբերին, բայց որքանով է դա իրագործելի։ Այս ամբողջական ժամկետները լավ կլինի, որ հիմա ներկայացնեք, որտեղ ի վերջո նաև քաղաքական ուժերը սպասում են այսպես հիմնարար պատասխանների, ինստիտուտները, եթեում վստահ եմ, որ նախագահը այս պահին կուզեր նաև մասնակցել այս խոսակցությանը, հեռավար լսելու, հասկանալու այն մտադրությունները, որ ունի կառավարությունը, որ ունեք դուք, պարոն վարչապետ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ պարոն Բաբաջանյան հարցի մասին։ Նախորդ առաջարկի հետ կապված արտահերտ խորհրդանական ընտրությունների զարգացումների մասին բազմիցս ենք խոսել, դա կարծում եմ հիմա չարժե անդրադառնալ, եւ այո, ես առաջարկություն արել եմ այդպիսի, եւ եթե եւ շնորհակալ եմ նաեւ ձեզ եւ ձեր կուսակցությանը, որովհետեւ դեռ այն ժամանակ դուք այդ առաջարկությունը ընդունել եք։ Եվ եթե մեր խորհրդանական հանդիմության գործընկերները ընդունեն առաջարկը, մենք կունենանք արտահերտ խորհրդանական ընտրություններ համաձայնեցված ժամկետներում, ինչպես եւ ես առաջարկել եմ 2021 թվականի ընթացքում։ Հարցը հնչում, ինչու անել համաձայնությամբ այդ ընտրությունները, որտեղ մենք չենք ուզում անել քայլեր, որոնք դիտարկվեն ի հեճուկսի տրամաբանության մեջ։ Մեջբերվեց սահմանադրության առաջաբանը, նախաբանը հարցերից մեկում, որ մենք ընտրությունները դիտում ենք որպես հանրային համերաշխությունը վերականգնելու միջոց, եւ ընտրությունը գործիք է այդ խնդիրը լուծելու եւ ժողովրդին արտահայտվելու հնարավորություն տալու համար, որ ոչ միայն արտահայտվելու հնարավորություն ունենան մեր այն սիրելի հայրենակիցները, ովքեր հնարավորություն կամ ժամանակ ունեն մասնակցելու կամ կառավարության կամ ընդդիմության կազմակերպած հանրահավաքներին, ոչ միայն նրանք արտահայտվելու հնարավորություն ունենան, այլև հնարավորություն ունենան բոլորը ընտրական տեղամաս գնալով եւ իրենց կամքը արտահայտելով։ Եւ այսպես ենք տեսնում, ելի եմ ասում, արտահերտ խորհրդանական ընտրությունները ինչի է կարևոր, որ մեր խորհրդանական եւ ոչ խորհրդանական ուժերը համաձայնվեն որպես հանրային համերաշխությունը վերականգնելու միջոց, եւ կառավարությունը, իհարկե, նաեւ քաղաքական ուժերը պետք է լինեն երաշխավորը, որ այդ ընտրությունները տեղի կունենան ազատ, արդար, օրինական պայմաններում։ Եվ ես արդեն հրավեր հղել եմ առաջին հերթին խորհրդանական ընդդիմության ղեկավարներին, և ես պլանավորում եմ առաջիկա օրերին հանդիպել, և հույս ունեմ, որ այդ համաձայնությունը ձեռք կբերվի։ Արձագանք։ Պարոն վարչապետ, նաև
Այդ օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ ձեր արձանագրումը կուզեմ, որ ավելի մանրամասնեք եւ կիսանախագահական կառավարման անցնելու այդ հայտարարությունը, մենք սահմանադրական փոփոխություններ այս տարի ենք նախատեսում աշնանը, ընտրություններից առաջ, ընտրություններից հետո, մի քիչ բարձաբանեք խնդրում եմ։ Կրկին սահմանադրության փոփոխությունները այնպիսի մի երևույթ են, որ որևէ կերպ չի կարելի անել հայն ի հեճուկս, այլ պետք է անել համագործակցված կառավարության, ազգային ժողովի, հանրապետության նախագահի, քաղաքական ուժերի միջև, եւ ես այդ հարցը առաջ բերելով որևէ կոնկրետ բովանդակություն նկատի չեմ ունեցել, ես նկատի ունեմ, որ քանի որ մենք ունենք իրավիճակ եւ սահմանադրության գործունակության հետ կապված էլ հարցեր կան, եկեք անդրադառնանք եւս մեկ անգամ այդ հարցին, եւ եթե տեսնենք, որ հանրային համերաշխության վերականգնման համար կարելի է օգտակար կլինի այն հոդվածների խմբագրումը, որոնք ընդունվում են ազգային ժողովի կողմից, գնանք այդ ճանապարհով, եթե տեսնենք ոչ, ուրեմն արդեն հանրաքվեի տարբերակով, եթե հանրային քննարկումների մեծամասնությամբ եզրակացությունը կլինի, որ կառավարման կիսանախագահական համակարգը այնուամենայնիվ ավելի էֆեկտիվ է, էլի, այսինքն ես նկատում ունեմ, քննարկումների դաշտը պետք է բաց պահել։ Շնորհակալություն։